Երկշաբթի օգոստոս 11-ին Կանադայի արտաքին գործերու նախարար Մելանի Ժոլին խորհրդարանականներ Ջին Եփի եւ Հանդանգի ուղեկցությամբ այցելեց Թորոնթոյի հայ Կեդրոն, ծանոթացավ Թորոնթոյի հայ համայնքի առօրյային, ինչպես նաեւ հոգեվոր եւ գրթական կառույցներու գործունեության։ Թորոնթոյի հայ Կեդրոնի մեջ տեղի ունեցավ նաև առանձնազրույց Կանադայի արտաքին գործերու նախարարի եւ ՀՕԻԹ հայտարարի դեղական ու շրջանային հանձնախումբերու ներկայացուցիչներու միջև։ Հանդիման ընթացքին ծավալուն գերբով անդրադարձան Ղարաբաղյան հագամարտության ներկա հանգրվանին վերաբերող հիմնահարցերուն եւ Հայաստանի մեջ Կանադայի տեսփանության հիմնադրության աշխատանքներուն մասին, ինչպես նաև Թորոնթոյի ընդհանուր շրջանի հայ համայնքի գործունեության։ Հանդիպումի ավարտին արտաքին գործոց նախարար Մելանի Ժոլին հարցազրույց ունեցավ Նոր հայ հորիզոն հեռադեսիլին հետ։ On June 29, 2022, during the NATO leaders' visit in Madrid, Spain, Canada's Minister of Foreign Affairs, the Honorable Mélanie Joly, announced that Canada will be opening an embassy in Armenia with a resident ambassador. Following 3 decades of consistent and tireless advocacy by the Armenian National Committee of Canada and the entire Armenian Canadian community, the historic announcement was welcomed as the most significant development between the two countries, Canada and Armenia. And today we are honored to host Canada's Minister of Foreign Affairs, the Honorable Mélanie Joly, at the Armenian Community Center to discuss the recent announcement and other related issues. Thank you, Minister Joly, for joining us. Thank you, Susie. It's a pleasure to be here. It's my second time, and I'm always receiving a warm welcome, so it's great. It is an honor and privilege for us as well. And the much anticipated announcement for the establishment of a Canadian embassy in Yerevan was welcomed widely by Armenian Canadians, of course, who over the past decade spared no effort in advocating for such a positive development in the bilateral relations between Canada and Armenia. Can you tell us why the government finally decided to go ahead with this step? And if you can elaborate on the government's relationship with the Armenian National Committee of Canada and the entire Armenian community on this issue. Well, thank you, Susie. Indeed, it was great news. It was great news because for years the Armenian community has been really advocating for Canada to open an embassy in Yerevan. Jean and I, Handon, Brian, May, Faisal El-Khoury, Annie Koutrakis, all of us work extremely hard to make sure that that would be happening. It is happening also at a time when a lot of things are happening in the world. We know Russia's invasion of Ukraine. We know how much many other countries are trying to use their power, their sphere of influence to really affect the functioning of democracies. And we know that Armenia is a fragile democracy.
as a country, as a democratic country, we believe that our role around the world is definitely to defend human rights, defend also the international rule-based order, which is basically the fact that we have rules and conventions to keep peace and security. But at the same time, we need to be there with our sister democracies to help them when they are at risk. And so we know that Armenia is in a difficult situation, is in a region of the world that is at the core of many of the tensions. And so we wanted to make sure that we would be supporting Armenia, and that's why we're opening an embassy there. Of course, good news is the Armenian community also will have access to services out of Yerevan rather than out of Moscow. So that's also another important point. Since we spoke about Armenia being so fragile, following the 2020 Artsakh war, Armenia has found itself, of course, in an extremely difficult situation, especially after the aggression of its neighbors, Turkey and Azerbaijan. Based on the recommendations provided by Special Envoy Stefan Dion, how do you think a Canadian embassy will help Armenia in addressing some of its internal challenges and ensure sustainable development on this matter? So indeed, we received positively the Stefan Dion report, who our great ambassador went to Yerevan, met with many of the human rights activists, obviously the Armenian government itself, and many of the key leaders of the community to understand how Canada can support Armenia better. Definitely as part of this report, the embassy was a key priority. Also, another important initiative is definitely the Arnold Chan Fund, which supports fragile democracies, particularly in Armenia. And of course, Jean Yip has been really, really advocating not only for this fund to have a lot of impact, but more than that, for this fund to be even a bit more increased in terms of its own budget. So I'll be working with Jean on this because we know Arnold's vision of it was definitely to support the very important work Armenians were doing on site, and he was always a strong advocate. But I think it passed on also to Jean, who's been a tireless advocate for the Armenian community. Arnold's legacy will be remembered forever. Yes, he was a good friend of the Armenian community. Yes, indeed, and Jean's legacy as well. Yes. And the belief in democracy. Yes. Yes. And finally, Minister, what are the next steps for opening the embassy? So the next steps is really to make sure that the Global Affairs Canada, so my department goes to Yerevan, is in the process of examining where will this embassy be located, make sure that the security arrangements are done, and then we'll be working also on appointing an ambassador, so stay tuned. Thank you so much for your time. Thank and you. Thank you for visiting us. It's always a pleasure. Thank you so much. Have a great summer. Thank you. Սուրբ Աստուածածնայ վերափոխման տոնին առիթով ուրբաթ 12 եւ շաբաթ 13 օգոստոսին դեղի ունեցավ Թորոնթոյի Սուրբ Աստուածածին եկեղեցւոյ տարեկան Քերմէսը հայ Կեդրոնի շրջապագին մեջ։ Իսկ շաբաթ օր եկեղեցական արարողութենեն անմիջապես յետք եկեղեցվո թրան առջև դեղի ունեցավ մադաղի օրհնություն։ Ով Աստված, ժողովուրդները բոլոր կհապանեն քեզ։ Երգիրը իր գդուղը դվավ, Աստված, մեր Աստվածը մեզ օրհնեց։ Օրհնե մեզ ով Աստված, աշխարհի 4 անկյուններեն
բոլոր մարդիկ թող պատվեն քեզ։ Աղաչենք, որ դերը լսե մեր ցայնը, Սուրբ Աստվածածին բարեխոսությամբ եւ իր աստվածային ողորմությունն ու կտությունը ամբարասն է մեր վրայեն։ Դեր ողորմիա, օրտնյալ ես դեր Աստված ամենագալ, բոլոր առածներու արարիչ, որ կու բոլոր առածները բարի եւ լավ ստեղծեցիր եւ անոնց մեջ խոդելի բան չկա։ Զանոնք տվիր մարդոց պետքերուն համար, իսկ աղը ստեղծեցիր, որբեսի հաստատուն բահե աշխարը եւ մեկտեղված բահե ջուրերը։ Եվ հիմա մենք, Սուրբ անունիդ հավատացողներս, բարգևներդ առնելով գոհություն գայտնենք քեզի, որ անսահմանորեն ողորմած ես եւ կփարավորենք ամենազոր դերությունդ։ Օրտնե ողորմած Տեր եւ սրբե այս աղը, որպես ինչ բանի, որ խառնվի հաճելի եւ ընդունելի ըլլակեզի եւ մեզ մաքրե հոգիի ու մարմնի առողջություն տալով, որպեսզի ասով ամրաբնդված եւ զվարթացած փառավորենք քեզ հայր, որդի եւ սուրբ հոգի այժմ եւ միշտիվավիտյանս հավիտենից ամեն։ Ամեն, ալելույա, ալելույա, ալելույա։ Օրտնեսի եւ սրբեսի աղս այս նշանով, Սուրբ աջից եւ սուրբ ավետարանած եւ ավուրը շնորհի, անվանվոր եւ որդվոր եւ ողբույր սրբով, Աջ մեր միշտ եւ ավիտյան սավիներից ամեն։ թող Աստված օրտնե մեր բոլոր հարերարները, որոնք մադաղցու նվիրած են եւ կամ փոխան մադաղի նվիրություն կատարած են։ Ձեր ներկայությունը, ձեր մասնակցությունը եւ ձեր զորակցությունն է, որ եկեղեցին կպայծառացնե։ Եկեղեցին թուք եք, մենք ենք, եկեղեցին շենք չէ։ Մեր հավատքի արտահայտությունն է, մեր նույն հավատքի դրսևորումն է, միասնաբար այդ հավատքը մեր կյանքի մեջ ապրելու, մեր կյանքի մեջ արժևորելու։ Աստվածամոր նայինք եւ Աստվածամոր մեջ են իր օրինակին մեջ են աղոթական կյանք ապրինք, հոգևոր մեր կյանքը ուժեղացնենք եւ մեր հոգե մտավոր արժեքներուն եւ սրբություններուն հավատարիմ մնանք։ Այս է նաեւ պատգամը Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնին։ Երթանն չեմ զինգիլիգյա, աշխար բորի, ելոք արե։ Երևանի սիրուն հավչի ունքերդ կհամար, Աստված գիտեմ, որ սերուն ես պահած ինձ համար, իմիցերի անուշահով քեզ եմ ես կանչում, արի սազով, արի խաղով, ինչ ես ինձ տանջում, ինձ պես յարում ես, ոսկե սարքում ես, Երևանի սիրուն հաճի, էր ինչ դարդում ես, ինձ պես անուշի ջահել յարում ես, Երևանի սիրուն հաճի,
ինչ տարդ ունես Քեզ հետ գալու և ժպիտով խորում անվերջ արդյոք ես քո մեջ ապրում թե հենց դու ես ապրում իմ մեջ Երևան, Երևան իմ միակ օթևան ես կանցնեմ Գտնամ դու ապրիր հավիտյան Սուրբ Աստուածածնի վերափոխման դոնը սիրելի հավատավոր հայորդիներ հետևյալ պատկամը գուտա միայն ինձ համար ամենեն կարևորը ճիշտ է համախմբումը իրարու գողքինը լալը, իրարու զորավիկը լալը կարևոր է, բայց մանավանդ մեզի համար ուխտի վերանորոգման օր է այս օրը, որովհետև մենք պետք ունենք ուխտելու և մեր ուխտը վերանորոգելու, հավատարիմ լալու մեր արժեքներուն, այսինքն մեր հիմնական կառույցներուն, մեր ընտանիքին, մեր դպրոցին, մեր եկեղեցվո և մեր հայրենիքին, կառույցներ, հաստատություններ, որոնց պահապանները և առողջ պահապանները մենք ենք։ Հազար ապրիկ և հազար կապրիկ, եթե այսպես ապրիկ։
Ծիրագի օգոստոս 14-ին դոն վերափոխման Սուրբ Աստուածածնի առիթով Սուրբ Աստուածածին եկեղեցվո մեջ մատուցվեցավ Սուրբ եւ անմահ պատարագ, Հավուր Բադշաջի իր հայրական պատգամը փոխանցեց քերաշնոր դեր Փապկեն Սրբազան arczepiskopos Չարյան, Փարեջան առաջնորդ Գանատայի հայոց թեմին։ Պատարագի ավարտին դեղի ունեցավ խաղողի եւ մատաղի օրհնություն։ Սուրբ Մարիամ մեզի ինչ պատկան փոխանցեց, դարձյալ օրհնյալը բոլոր գիներու մեջ, դարձավ մայրերուն մայր, դիբար օրինակը մայրության, իր սրբարակ, իր անարատ կյանքով, իր աղոթական կյանքով, իր նվիրումով, իր խոնարհությամբ, իր մաքրությամբ, իր հոգատարությամբ, իր սիրով, իր հնազանդությամբ, իր հավատարմությամբ։ Այսօր մենք Սուրբ Մարիամին պետք է նայենք, հատկապես որպես կիներ եւ մայրեր, որովհետեւ մեզի համար մեծ արժեք ունի ընտանիքը, որպես սրբություն սրբոց, որպես տաճար սրբության, ընտանիքն է հիմքը մեր նաև ազգի մեծ ընտանիքի ամրացման և զորացման։ Մեր ընտանիքներու մեջ, մեր կանայք, մեր մայրեր, մեր ծնողներ պետք է սուրբ պահեն ընտանիքը, մեր զավակներուն դաստիարակությունը, առողջ դաստիարակությունը, գիտակից հայու ճշմարիտ քրիստոնյայի այդ գիտակցությունը արթնցնելու եւ վարպահելու։ Այո, մայրեր պետք է նային Աստվածամոր, կիներ ու աղջիկներ պետք է նային Աստվածամոր իր օրինակով տունը ամրացնելու, տունը բայցարացնելու, տունը շենցնելու եւ տանիքները անուր պահելու։ Երկրորդ եկեղեցին ալտուն է, մեր տունն է, իմ տունս է, հու տունը դե մեր բոլորին տունն է, եկեղեցին շենք և քար չէ, եկեղեցին թուղ եք սիրելի հավատացյալներ, մենք իրարմով կապված, նույն հավատքով ամրացած, մենք եկեղեցի կդառնանք, եկեղեցին կվերածենք, եկեղեցին ամուր հիմերու վրա կբահենք, եկեղեցին կբայցարացնենք, բայց պետք է մասնակցենք, պետք է զորացենք, պետք է մեր ցերկը երկարենք, եկեղեցին բայցար բահելու, որովհետև եկեղեցին է այն միջավայրը, այն առողջ վայրը, աղոթքի վայրը, որ մեզ իրար կմիացնե և իրարմով ամրացած մեր ճշմարիտ հավատն է, որ կդրսևորենք։ Եվ այս առիթով, և կխոսիմ եկեղեցվո մասին, նաև այս եկեղեցվո, որ նաև իր անվանագործության տոնն է։ Այս առիթով ողջունեմ հոգևոր հովիվները, ողջունեմ սարգավակները, հոգապարծության անդամները, երեսփոխանները, բոլոր դպրած տասը, դիկնած միությունը և բոլոր գամավորները, որոնք այս եկեղեցին բայցար բահելու համար կաշխատին, աշխատեցան ու կշարունակեն ու պիտի շարունակեն աշխատին։ Անցնող շաբթվա ընթացքին լսեցինք այս եկեղեցվո մեջ աղոթք,
հոգևոր պատկաններ, շարականներու երկեցողություններ, գամավորներու խումբ և աշխատանք և նվիրում և ծառայություն, այս բոլորը սիրեիներ, եկեղեցին գամրացնեն, մենք մեր հավատքի մեջ կզորանան, Աստված մեր մեջ ներկա գլա, Աստված մեզի հետ գլա ինչպես Մարիամին հետ էր, և մենք նաև արժանի գլան իր որդիներ կոչվելու։
Օգոստոս 11-ին Թորոնթոյի երկու տարեկաններ Խորէն Մարտոյեան եւ Րաֆֆի Տէմիրճեան հեծանիվով 389 կիլոմետր գդրեցին իրենց լումաները հատկացնելու Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքին վիրավորված զինվորներու բուժման գործընթացին։ Թորոնթոյին Օթավա երկարող երթ տրամահավաքի ընթացքին հանքանակված գումարը ամբողջությամբ պիտի նվիրվի Երևանի զինվորի դուն վերագանքնողական Կեդրոնին Հոմի Գանատայի շրջանային վարչության միջոցով։ Նորհայ հորիզոն հերադեսիլի անձնագազմը առավոտյան ժամը 6-ին ներկա գտնվեցավ Մարգամի հիշադակի բուրակը, ուրկե սկիզբ առավ այս Հեծելարշաւէն։ Հայօգնության միության Գանատայի շրջանային վարչության անունով ուզեմ շնորհավորել բարոն Խորէն Մարտոյեանը եւ բարոն Րաֆֆի Տէմիրճեանը, որ այս շատ գեղեցիկ ցերնարգին կամ ծրագիրը մեջտեղ բերին եւ պիտի հեծիկով քշեն Markham Forest of Hope Բարդեզեն միջև Օթավա 389 կիլոմետր որպես տրամահավաք Երևանի հայ զինվորի դունի հատկացման համար։ Ուրեմն այս տրամը, երբ որ գահավաքի Հայօգնության միության Գանատայի շրջանային վարչությունը ամիջապես պիտի ղրգե Հայաստան, որպեսզի զինվորի դունի դնորենության հատկացվի եւ անոնքալ պետք եղած գործիքները քննեն մեր հերոսներուն առողջապահության համար։ Շնորհավորեմ Խորենը եւ Րաֆֆին եւ հաջողություն կմաղթեմ իրենց։ September 2020, a brutal war was waged against the population of Artsakh. So this is actually the long-awaited ride that Khorēn has actually set up for quite some time over the last several months. It's the least that we can do is to raise money for our heroes so we can get them rehabilitated. Thank you. So please make sure you can go to our Facebook, the ARS Facebook page, and then do a donation there. Thank you very much. Սիրելի ընկերներ, հարազատներ, բարեկամներ, ահա եկավ այն խոստացված օրը, որին որ մենք անհամբեր բոլորս սպասում էինք։ Ճամփորդությունը երկար է լինելու, պիտի գնանք անակնկալներով եւ փորձություններով լի հավանաբար եւ մեզ սպասվում է մոտ 400 կիլոմետր երկարությամբ ճանապարհ դեպի մայրաքաղաք Օթավա։ Խնդրում եմ բոլորիդ մասնակցեք այս դրամահավաքին, քանի որ այն ուղղված է մեր հերոսների համար։ Մենք գնալու ենք հանուն հայ զինվորի եւ հանուն Արցախի։ Մասնավոր շնորհակալություն եմ ուզում հայտնեմ նաեւ մեր հայ ռայդերներին, ինչպես նաեւ մեր վազողներուն, որոնք որ նաեւ միանալու են մեզ մի որոշակի հատված եւ այնուհետեւ ես եւ Րաֆֆին պիտի շարունակենք մեր ճանապարհը։ Տղաներ, շնորհակալ ենք վարսերդ կատար։ Ուրեմն միասին գնում ենք հանուն հայ զինվորի եւ հանուն Արցախի։ Խնդրում եմ մասնակցեք եւ նվիրատվությունները կատարեք arscanada.com վեբկայքին եւ մինչեւ կիրակի օրը հուսանք մենք պիտի հասնենք մեր խոստացված այն գումարը, որը որ դրել ենք մեր առջև։ Բարի երթ բոլորիս տղաներ։ Քեզ եւ Րաֆֆի Կազմակերպությամբ Սուրբ Աստուածածին Հայաստանյաց Առաքելական եկեղեցւոյ Կիրագնորյա դբրոցի ամառնային ջամփար Երկուշաբթի 29 օգոստոսեն ուրբաթ 2 սեպտեմբեր հայերի դասարտական Կեդրոնի մեջ 6-ին 13 տարեկան բադանիներու համար հսկողություն ժամը 8:05 դասընթաց ժամը 9:04 Կիրագնորյա ամառնային ջամփարի ծրագիրը գնդկրկե աղոթք կրոնական երգեր ցերային աշխատանք երաժշտություն խաղեր, ֆիլմի ցուցադրություն եւ անագնգալներ։ Արցանակրության համար թիմել Սևան Զոկյանին, Թամար Սարգսյանին կամ հերացայնել Սուրբ Աստուածածին եկեղեցվո գրասենյակը։ Կարելի է նաեւ այցելել Սուրբ Աստուածածին եկեղեցվո կայքեչը։ Խաչվերացի եւ Մուսալերան հերոսամարտի 107 ամյակի հիշադակում Քեմբրիջի մեջ։ Տեղի գունենա 9, 10 եւ 11 սեպտեմբեր 2022-ի շաբաթավերջին
Քեմբրիջի հայ կեդրոնի շրջափակեն ներս։ Ուրբաթ երեգոյան ասկային եւ հեղափոխական երգերով հանդես պիտի կա Սամվել Երանյան։ Շաբաթ եւ գիրագի օրերը մթնոլորտը պիտի ջոխացնեն Արարատ Ահարոնյան եւ Խորեն Մուրադյան։ Գիրագի Սուրբ Պատարագի ավարտին դեղի պիտի ունենա հոգեհանգստյան Բաշտոն Մուսա Լերան հերոսամարտի զոհերու հիշադակին, որ մեյետ մադաղորդնեք եւ հերիսեի փաշխում։ Մանրամասնություններու համար հեռացայնել Քեմբրիջի հայ կեդրոն։ Քաշապատ հարցիացեցնելու հույսով կփակենք ներ այսօրվա հայտակիրը։ Ձեր զանուցումներուն կամ նվիրատվության համար կրնակ թիմել հետևյալ եջնամագի հասցեին։ Ցտեսություն։